Թադևոսյան Զոյան գրում է. Միլիարդատեր ռևանշիստ գրպանամետները լինելով ԿԳԲ-ի երկարամաշ հաստիքային, արտահաստիքային գործակալներ, լրտեսներ, իրենց կոտորում են մեր չքնաղ հայրենիքը նորից շեկլիկի կրնկին վիրաբերելու համար։ Բայց ժողովրդից գողացված միլիարդները ներդնում են եվրոպական, ամերիկյան բանկերում, անշարժ գույք պալատներ ձեռք բերում ամերիկաներում, իսպանիաներում ու իտալիաներում, վարում են արևմտյան արտադրության թանկարժեք ավտոմեքենաներ, հագնում եվրոպական ամենաթանկ բրենդային հագուստ կոշիկներ, կապում են շվեցարական ժամացույցներ։ Երեխաները պարտադիր ծնվում են դարձյալ արևմուտքի զարգացած երկրներում։ Խելագարվում եք շեկլիկի համար, ինտեգրվեք նրանց, ձեր կենսակերպով ցուցադրեք, որ շեկլիկի կրունկը ճիշտ ընտրություն է։ Թե թափառող աղպակույտ օպերացիայի վրա ծախսած ձեր չափանիշներով գրոշները մեր պետականության կորստի հաշվին եք ուզում փոխհատուցել։ Բյուջեն փող է հավաքվում, էլ 50-50 փայ մտնող չկա, Բադեն-Բադենյան վոյաժները արդիական չեն, բիզնեսմենների գրպանները ձեր առջև մեկընդ միշտ փակվել են, օտարերկրյա վարկերն էլ կոպեկ առ կոպեկ նպատակային ծախսվում են, քնահարամ եք եղել։ Խղճում եմ միայն ձեր կողքին կանգնած մոլորյալ երիտասարդներին, նրանց մեծագույն հիասթափություն է սպասվում, հրեշին լավ չեք ճանաչում, բոլորիդ փուռն է տալու հանուն իր գարշելի մորթու, սկիզբը դրվել է լաճը թռավ, աստված պահապան հայրենիքիս և սթափ ու գիտակից ժողովրդիս։ Եվրոպական միությունն արդեն սկսել է աշխատանքը Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների 7-րդ փաթեթի վրա, այդ մասին հայտնել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Պավել Յաբլոնսկին։ Սանկցիաները պետք է էլ ավելի սուր լինեն գազի վերաբերյալ, որովհետև Ռուսաստանը կարող է դեռ այն վաճառել, Սվիֆթի վերաբերյալ, որովհետև պետք է դրանից անջատել ռուսական բոլոր բանկերը։ Ես առաջին հերթին Գազպրոմ բանկը նկատի ունեմ, ասել է Հայաստանի փոխարտգործնախարարը Յաբլոնսկու փոխանցմամբ։ Անհրաժեշտ է նաև ըմբարգո տեխնոլոգիաների վրա, քանի որ Ռուսաստանը դեռ կարողանում է դրանք ստանալ և օգտագործել։ Սանկցիաներից զատ պետք է նաև ոչ միայն առեցնել Եվրոպայում ռուսական ակտիվները, այլև դրանք արգրավել, աշխատանքն այդ ուղղությամբ շարունակվում է, ասել է Յաբլոնսկին։ Եվրամիության խորհուրդը հունիսի 3-ին է հաստատել Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների 6-րդ փաթեթը, որով մասնավորապես հետաձգված ըմբարգո է դրվում ծովային ճանապարհով ներկրվող ռուսական նավթի և նավթամթերքի վրա։ Ռուսաստանի արտգործնախարարությունն այսօր հայտարարել է, թե երկիրը պատրաստ է դիմակայել Եվրոպական պատժամիջոցների նոր փաթեթին և վստահ է, որ կմնա հուսալի առևտրային գործընկերներ համաշխարհային ասպարեզում։ Նախորդին 1.5 ամիս տևած բանակցություններից հետո Եվրամիությունը հերթական պատժամիջոցները սահմանեց, որից առանցքային կետը նավթի ոչ ամբողջական ըմբարգոն է Ռուսաստանի դեմ։ Ըմբարգոից ժամանակավորապես հրաժարվել են Հունգարիան, Չեխիան, Սլովակիան և Բուլղարիան, ռուսական հումքի խոշորագույն սպառողները Գերմանիան և Լեհաստանը։ Կդադարեցնեն ներմուծումը ըստ ծրագրի մինչև տարեվերջ, ինչը մեծ հարված կլինի ռուսական տնտեսության համար, քանի որ Եվրոպան ռուսական նավթի ամենախոշոր գնորդն է։ Անցած տարի Եվրոպային բաժինը ընկել ռուսական վառելիքի արտահանման կեսը, Չինաստանի մասնաբաժինը օրինակ կազմում է 31%, Հնդկաստանինը 1%։ Թուրքիայի խելագար ռեժիմը հարձակվում կամ սպառնում է տարածաշրջանի գրեթե բոլոր երկրներին, գրում է հույն լրագրող Իոանա Դեմենտին։ Վերջին օրերին կրկին խիստ լարվել են Թուրքիայի և Հունաստանի հարաբերությունները, նշենք, որ 3 Հունաստանի պաշտպանության նախարար Նիկոս Պանայուտոպուլոսը զգուշացրել է Թուրքիային Հունաստանի հետ պատերազմ սկսելու մտքից հեռու մնալ, քանի որ իր երկիրը լիովին պատրաստ է ցանկացած ագրեսիայի։ Իր հերթին Թուրքիան Անկարայում Հունաստանի դեսպանին կանչել է արտաքին գործերի նախարարություն բողոքելու իբր Հունաստան նահաբեկչական խմբավորումներին գործունեություն ծավալելու հնարավորություն են ձեռում երկրի տարածքում։ Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինն այցելել է Հայաստան և հանդիպել Արցախի գործող և նախկին նախագահների հետ։ Այս մասին տեղեկանում ենք Զատուլինի Telegram-յան ալիքից։ Կոնստանտին Զատուլինը հանդիպել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բոլոր նախկին նախագահների՝ Ռոբերտ Քոչարյանի, Արկադի Ղուկասյանի, Բակո Սահակյանի, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գործող նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։ Պատգամավորը խոսել է Արցախում ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատար գեներալ-մայոր Անդրեյ Վոլկովի և Արցախի ռուսական համայնքի ղեկավար Ալեքսանդր Բորդովի հետ։ Նա նշել է, որ այցի նպատակն էր ծանոթանալ ներկայիս հասարակական քաղաքական իրավիճակին և Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացին, զարգացնել կապերը ռուս հայրենակիցների հետ։ Ճշտվել են Հայաստանում Լազարյան ակումբի հաջորդ նիստի անցկացման, ինչպես նաև ԱՊՀ երկրների ինստիտուտի հայկական մասնաճյուղի գործունեության հեռանկարները։
Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ռոսիա 1 հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է, որ եթե Ուկրաինան արևմուտքից ստանա հեռահար հրթիռներ, ապա Ռուսաստանը կարող է հարվածներ հասցնել այն թիրախներին, որոնք դեռևս հարվածների չեն ենթարկվել։ Ռոսիա 1-ին տված հարցազրույցն առաջինն է փետրվարի 24-ին Ուկրաինայի վրա Ռուսաստանի սկսած լայնածավալ արձակումից հետո, որը Մոսկվայում անվանում են «սոսկ հատուկ ռազմական գործողություն»։ Նախորդին հեռուստաալիքը մեկ հատված է հեռարձակել հարցազրույցից, որն ամբողջությամբ այսօր կցուցադրվի։ Պուտինն իր այդ հնչեցրած սպառնալիքներով արձագանքել է Ուկրաինային համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր տրամադրելու Միացյալ Նահանգների որոշումը։ Նա ասել է, թե այդ մատակարարման հարցում որևէ նոր բան չկա, քանի որ Ուկրաինան արդեն ունի խորհրդային արտադրության նման զինատեսակներ, սակայն եթե դրանց ավելացվեն հրթիռներ, որոնց հեռահարությունը 45-ից 70 կիլոմետրից ավելին է, ապա Ռուսաստանը եզրակացություններ կանի։ Պուտինը չի հստակեցրել, թե Ուկրաինայում որ թիրախներին կարող է հարվածել ռուսական կողմը, նրա խոսքով զենք տալով Ուկրաինային արևմուտքը փորձում է ձգձգել այս հակամարտությունը։ Միացյալ Նահանգները որոշել է Ուկրաինային տրամադրել HIMARS տեսակի բարձր շարժունակությամբ համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր, ընդգծելով, որ Ուկրաինան այդ զենքով չպետք է հարվածներ հասցնի Ռուսաստանի տարածքին։ Դրանց հեռահարությունը մինչև 80 կիլոմետր է, սակայն որոշ փոփոխությունների և համապատասխան զինամթերքի կիրառման դեպքում հեռահարությունը հնարավոր է հասցնել 300-ից 500 կիլոմետրի։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ, նախկին վարչապետ և նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևն ասել է, որ եթե այդ զենքով թիրախավորվի Ռուսաստանի Դաշնության տարածքը, ապա ռուսական բանակը հարվածներ կհասցնի որոշումների ընդունման կենտրոններին, որոնց թվում են Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը և զինված ուժերի գլխավոր շտաբը։ Կառավարական առանձնատների մոտ երեկվա բախումներից հետո ընդդիմադիրները պնդում են, թե հավաքը խաղաղ էր, իսկ դրանից հետո զանգվածային անկարգություններ չեն եղել, իշխանությունից էլ արձագանքում են ընդդիմությունն է սադրել ու իրավիճակը բախման տարել։ Երեք ոստիկանների ու ցուցարարներն անթարվեցին, երբ ընդդիմության առաջնորդներից Իշխան Սաղաթելյանը Արցախի հարցով տապալված արտահերտնից հետո հայտարարեց, որ իրենք պետք է շարժվեն ազգային ժողով։ Մինչ այդ ընդդիմադիրները եղել էին կառավարության շենքի մոտ, ապա պաշարժվել դեպի կառավարական առանձնատներ։ Սաղաթելյանը այստեղ ոստիկաններին կոչարեց բացել հարակից Դեմիրճյան փողոցը, ցույցի մասնակից կանանց աղջիկներին էլ մի կողմ գնալ։ «Ես ոստիկանությանը կոչ եմ անում հենց հիմա բացեք այդ փողոցը, մենք այդ փողոցով գնում ենք դեպի խորհրդարան, կանանց աղջիկներին թող էս կողմ գան, այս փողոցը պիտի բացվի, մեր դիմաց փակ փողոց չկա, գնացինք փողոցը բացելու, այդտեղով գնում ենք խորհրդարան», հայտարարեց Սաղաթելյանը։ Բախումների հետևանքով 60 քաղաքացի է տուժել, 39 ոստիկաններ, թե ցուցարարները, թե ոստիկանները մարմնական տարբեր վնասվածքներ են ստացել առողջապահության նախարարությունից, սակայն չեն հայտնում, թե տուժածներն ինչ վնասվածքներ են ստացել, միայն հայտնում են, որ ընդհարման պատճառով տուժածների մեծ մասը դուրս է գրվել բժշկական կենտրոններից։ Տուժածների մեծ մասը տեղափոխվել էր Հերացի բժշկական կենտրոն, այնտեղից հայտնեցին, գլխի շրջանում լուրջ վնասվածքներ ստացել է մեկ ցուցարար։ Վիրահատությունից հետո նրա կյանքին վտանգ չի սպառնում, ոստիկանների շրջանում կան կոտրվածքներ ունեցողներ, ցուցարարները հիմնականում սալջարդերով են տեղափոխվել հիվանդանոց։ Քաղաքացիներից ոչ մեկը ոչ իրավաչափ վարքագից չի դրսևորել, ես կարող եմ ասել, որ քաղաքացիներից ոչ մեկը ոչ իրավաչափ վարքագից չի դրսևորել, մինչև ոստիկանների կողմից իրենց ծեծելը, իսկ իրենք դա էին անում, ասաց Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանը։ Ոստիկանությունը մինչդեռ հայտարարում է, թե հատուկ միջոցներ է կիրառել, քանի որ ցուցարարներն իրավապահների օրինական պահանջը չեն կատարել, բռնություն են գործադրել, քարեր, շշեր ու մետաղյա առարկաներ են նետել նրանց ուղությամբ։ Իշխանական պատգամավորները 3 Պրոշյան Դեմիրճյան փողոցների հատվածում տեղի ունեցածը բռնություն, տերոր, խուլիգանություն բառերով են որակում։ Անդրաժեշտ են համարում քրեական պատասխանատվությունը, իրավիճակը լարելու և բախումների ամբողջ պատասխանատվությունը իշխող ուժից էլ ընդդիմության վրա են գցում։ Նախ իրավիճակը լարված է միայն այն պատճառով, որ ընդդիմադիր թալանի փրկության շարժման առաջնորդներն ակնհայտնի արթային ժղաձգումների մեջ են ու հատկապես դա վերաբերում է Իշխան Սաղաթելյանին, ում ընդամենը այսօր ասել էինք, որ մենք կարող ենք իրեն հանդիպել ազգային ժողովում։ Երբ որ ինքը հայտնում էր, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը փախած է ազգային ժողովից, ուղակի ստում է, ասաց քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Վահագն Ալեքսանյանը։